Բարի երեկո սիրելի բարեկամներ, բարի օր, ավելի ճիշտ։ Դուք դիտում եք Ամեկ+-ի Պոստսկրիպտում հաղորդաշարը, այսօր իմ զրուցակիցն է Ազգային ժողովի պատգամավոր օրինաց երկրի կուսակցության անդամ Խաչիկ Հարությունյանը, շնորհակալություն, որ այսօր եկել եք։ Մենք այս ստուդիայում նախորդ երկուշաբթի օրը քննարկել ենք բնապահպանական խնդիրներ եւ գիտեք շատ այսպես կոնտրաստային կարծիքներ են հայտնում, այսինքն բնապահպանները ասում են, որ ամեն ինչ սարսափելի է, Հայաստանը կործանվում է, ոչ մի անտառ չի մնա, ոչ մի ջուր չի մնա եւ այլն, իսկ չինովնիկները, պաշտոնյաները ասում են, որ ամեն ինչ հոյակապ է, ամեն ինչ կոնտրոլի տակ է, վերահսկողության տակ է եւ այլն։ Դուք որպես այդ հանձնաժողովի, նախագահ նաեւ, որը զբաղվում է դրանով, ինչ կասեք, միջինն է ճշմարտությունը։ Դուք ճիշտ նշեցիք, որ իսկապես միջին է ճշմարտությունը եւ դա է իրականությունը, քանի որ մենք եթե ասենք այսօր բնապահպանական խնդիրներ չունենք, երկիրը չունի, սխալ կլինի, որովհետեւ իսկապես ունենք խնդիրներ եւ լուրջ խնդիրներ, որոնց պետք է հետամուտ լինենք, որոնց լուծմանը եւ այնպես չի, որ ամեն ինչ լավ է, բայց նաեւ այնպես չի, որ ամեն ինչ վատ է։ Եթե դուք եւ նաեւ մեր հասարակությունը հիշում եք, թե ինչ էր կատարվում Սևանի հետ, մեր գլխավոր հոգսը բնապահպանական Սևանն էր, մեր գլխավոր խնդիրը եւ երբ որ սկսեցինք զբաղվել Սևանի հարցերով եւ նախագահի հրամանագիրը եղավ, իրեն առանց Սևանի հիմնահարցերի հանձնաժողով ստեղծել եւ սկսվեցին Սևանի այսպես վերակենդանացման գործընթացները, երևի նաև բնապահպանները, որոշակի մարդիկ այն ժամանակ եւս թերահավատ էին, որ այս ծրագիրը կարող է հաջող ընթացք ունենալ, բայց արդեն այսօր, երբ որ անցել է մոտ 2-3 տարի, մենք տեսնում ենք, որ իրական աշխատանքներ են կատարվել եւ մենք ունենք ռեալ իրական առաջընթաց եւ Սևանի մակարդակն է բարձրանում եւ ջրի որակն է պատշաճ մակարդակի, ուղղակի այնտեղ էլ ունենք խնդիրներ Սևանի հետ կապված, բայց որ ունենք առաջընթաց դա միանշանակ է։ Իսկ մնացած հարցերի հետ կապված իսկապես կան խնդիրներ, որոնց մենք պետք է հետամուտ լինենք լուծելուն եւ գործադիր այդ ուրեմն հիմնականում նրանք նախարարությունը եւ ընդհանրապես կառավարությունը մենք ունենք Երևանում խնդիրներ բնապահպանական, մենք ունենք հանքարդյունաբերության հետ կապված խնդիրներ, որոնք առնչվում են բնապահպանությանը, մենք ունենք անտառների հետ կապված խնդիրներ եւ ընդհանրապես բնապահպանական խնդիրները այսօր բավականին շատ են եւ գիտեք միայն մեր մոտ չեն, միայն Հայաստանում չեն, դա տեսնում եք ամբողջ աշխարհում են, դա կլիմայի տաքացման հետ կապված գործընթացներ են, արտադրական թափոնների մի խոսքով այնքան լայն այսպես ծավալ ունի այս հարցը, որ միանգամից բոլորի մասին խոսել հնարավոր չէ։ Մենք հետո խոսենք, բայց ես նշեմ, որ այնուամենայնիվ Հայաստանը իր բնակչությամբ եւ իր տարածքով, ասենք Ռուսաստանից կամ չէ Միացյալ Նահանգներից տարբերվում է, մենք ավելի երևի պետք է ուշադիր լինենք այդ խնդիրների վերաբերյալ։ Մասնավորապես բնապահպաններից մեկը մի այսպիսի նկատառում հայտնեց, այն որ ամեն տարի տեսախցիկների առաջ այդ փոքրիկ ձկներին գցում են Սևան եւ ասում են ահ հիմա կբազմանան, այդ սուտը եւ այդ բոլոր ձկները սատկում են։ Այդպիսի բան լսել եք դուք թե չէ։ Այդպիսի բան ես գիտեք ինչ շատ բան եմ լսել, տարբեր կարծիքներ եմ լսել հակադիր, բայց նաև մեր հանձնաժողովը ի պաշտոնն է, մենք մի քանի անգամ մասնակցել ենք նաև այդ գործընթացին, թե ինչպես են ձկները բաց թողում Սևանալիճ, եւ ընդհանուր ունենք նաև վիճակագրությունը, որովհետեւ յուրաքանչյուր տարի ձկնային պաշարները հաշվում են եւ ունենք մոտավորապես տվյալներ, թե մոտավորապես մոտ ինչքան ձուկ կա Սևանում, ասենք ինչքան է բաց թողնել, ինչքանն է մնացել, այդպես միանշանակ չէ, որ բաց թողված բոլոր ձկները սատկում են, այնտեղ ինչ որ մի մաս իհարկե ոչինչ անում է, բայց մի հսկայական մաս էլ մնում է, ես եթե կարող է սխալվեմ թվերի մեջ, 60-40 կարծեմ այդպիսի, թե 70-30 այդպիսի հարաբերակցություն կա, որ ավելի շատ մասը մնում է կենդանի, մնացած մասը ոչինչ անում է, դա բնական process է, եւ նաեւ վերջի հետազոտությունները, ուսումնասիրությունները ցույց են տվել, որ այդ բաց թողված իշխան տեսակի ձկները արդեն մեծացել են եւ բավականին քանակ այնտեղ կա, մասնավորապես եթե դուք Կարինե Դանիելյանին հարցնեք, ինքը դա կհաստատի, վերջի անգամ մենք միասին եղել ենք Սևանում, նավով շրջել ենք Սևանով, պարոն Մովսյանի, մեր հանձնաժողովի անդամների հետ, այդ Սևանի հիմնահարցերի եւ տեսանք եւ ձկնային պաշարների մասին խոսեցինք այնտեղ եւ ուրեմն ջրի մաքրության հետ կապված խնդիրները նայվեցին, բավականին դրական այսպես դինամիկա կա Սևանի հարցում։ Թռչկանի մասին, այնուամենայնիվ ինձ պարզ չի, թե ինչ մեխանիզմով է տրվում թույլտվությունը
հեկեր կառուցելու։ Այսինքն բնապահպանության նախարարությունը չգիտեր, որ այնտեղ կար ջրվեժ կամ գիտեր, բայց ավելի զորեղ էին այն մարդիկ, ովքեր պետք է կառուցեին այդ հեկը։ Ինչ մեխանիզմով է որոշումը ընդունում, որովհետև ես հասկանում եմ, որ դուք նախարարության աշխատակից չեք, դուք պետք է ավելի շուտ օրենսդրական ձեր տեսանկյունից մեխանիզմներ մշակեք, որ այդպիսի բան տեղի չունենա։ Գիտեք, իսկապես դուք ճիշտ եք ասում, դա զուտ գործադիրի խնդիրն է։ Բայց այստեղ խնդիր ունի երկու կողմ։ Եթե մենք մի կողմից ուզում ենք զարգացնել մեր ուրեմն այսպես մաքուր էներգետիկան, հա, կանաչ էներգետիկան, որը կապված չէ ոչ այսպես էներգակիրների հետ, ոչ ջերմաէլեկտրակայանների, ոչ ատոմակայանի եւ այլն, որովհետեւ ամբողջ աշխարհը այսօր գնում այդ վերականգնվող էներգետիկայի զարգացման ուղղությամբ, մենք զարգացնում ենք մեր մոտ բավականին դրական առաջընթաց կա փոքր հերկերի ուրեմն տեղադրման եւ դրանց շահագործման հարցով։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ ջրվեժին կոնկրետ թշկանի ջրվեժին, ես ստացել եմ եւ մեզ էլ իհարկե անհանգստացրեց։ Ես պաշտոնապես դիմեցի եւ բնապահպանության նախարարությանը եւ հանրային ծառայությունները ուրեմն Սակարկավորող հանձնաժողովի երկուսի պատասխաններն ստացել են եւ այդ լիցենզիաների տրման եւ բնապահպանական փորձաքննության գործընթացները բոլորը համապատասխանում են արկա օրենսդրությանը։ Բոլորը ընթացել են օրենքի տառին եւ ոգուն համապատասխան։ Այլ բան է, որ բաց թողումը միգուցե եղել այնտեղ, որտեղ այդտեղ պետք է որ թշկանի հետ կապված կոնկրետ կարելի էր բացառություն անել կամ ինչ որ նանկարգավիճակ տալով, ուղղակի այնտեղ միանշանակ չթույլատրել, որպեսզի հետ կառուցել, որտեղ նույնը եւ Շաքեի ջրվեժի հետ է կապված, կարին է դա արդեն բրծավ, հա։ Այդ Շաքեի ջրվեժը այդպես է, չէ՞ որ մենք մի անգամ մոտեցել ենք այդ դարպասին, ասում ենք կարելի է անցնել, չի ասում, դուք շեֆին պիտի զանգեք, շեֆ այսինքն տերը բանի, հա։ Սա խնդիր է արդեն։ Մենք Հայաստանում այդքան շատ այդպես ջրվեժներ չունենք կամ տեսարժան վայրեր չունենք, որպեսզի կարողանանք մենք պետք է դրանք ուղղակի այդ ցանկից հանվել։ Մի խոսքով մենք առանձնահատուկ վերաբերմունք պետք է դրսևորենք։ Իսկ գուցե այդ շեֆերը շահագրգռված է, որ նրանք չլինեն ցանկերում, հա։ Ուղղակի ասեմ, ես չեմ կարծում, որ նման բան կա տվյալ դեպքում, որովհետև նայել եմ, նույնը կապված է նաև Սևանի հետ, այնտեղ է Սևանի ավազանում փոքր հեկ էին կառուցում եւ նորից ստացանք մենք տվյալները, գործընթացը գնացել է օրենքին համապատասխան եւ հիմա մենք ուղղակի առիթից օգտվելով ասեմ, որ մեր հանձնաժողովի պատգամավորներ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես են եկել եւ առաջիկայում օրենքը կընդունվի, որ Սևանի ավազանում անմիջական ազդեցության գոտում այլևս օրենքով չի թույլատրվելու փոքր հեկերի կառուցում։ Ուրանի մասին, հա, մեզ մենակ ուրանն էր պակասում այս փոքր հանրապետությունում։ Արժի ընդհանրապես հետազոտական աշխատանքներ նույնիսկ անցկացնել ուրանի վերաբերյալ։ Ուրանը Սիբիրում են, չէ՞, այսինքն այնպիսի տեղեր են, որտեղ անմարդաբնակ տեղեր են։ Թե ես ճիշտ չեմ մեկնաբանում։ Ճիշտ ասած, երևի թե ձեր հարցը պետք է ուղղեք այս դեպքում եւս միգուցե էներգետիկայի եւ բնական պաշարների նախարարությանը, որովհետեւ նրանք են ավելի շատ իրավասու պատասխանելու այդ հարցին։ Ես կարող եմ ուղղակի այս հարցին պատասխանել անտեսանկյունից, թե ինչ հարցը հնչել է ազգային ժողովում, անդրադարձ է կատարվել դրան, Արմեն Մովսյանը բավականին հանգամանալից պարզաբանել է այն։ Այս պահին որևէ վտանգ չկա։ Այս պահին, ուրեմն մենք չունենք վտանգ։ Այսինքն ուսումնասիրությունները կատարվում են եւ դեռևս ուրանը այդպես չի հայտնաբերվել, չնայած տեսականորեն համարում են, որ այնտեղ կա ուրան։ Դե գիտեք ինչ, այդ պաշարները եթե իսկապես հայտնաբերվեն եւ մենք ունենանք, դա ի վերջո մեր պետության հարստությունն է։ Այդ այլ բան է արդյունահանման խնդիրը, որը պետք է կատարվի այնպես, որպեսզի շրջակա միջավայրին մարդկանց չվնասի։ Սա է խնդիրը։ Բայց ուրանը ինքը իրանով ռազմավարական հումք է եւ բավականին գիտեք հիմա աշխարհում ուրանի պաշարները գնալով սպառվում են։ Ես ժամանակին կարդում եմ, որ մարդուն գնդակահարելու փոխարեն ուղարկում են ուրանի հանքեր, չէ՞, այսինքն դա այդքան վտանգավոր բան է, ես որքան սովետի ժամանակ։ Բնականաբար, հիմա բայց գիտեք, թե ժամանակները առաջ են գնում, զարգանում է ամեն ինչ եւ հանքարդյունաբերություն եւ կոնկրետ դրա հետ կապված ուրեմն գործընթացները, տեխնոլոգիաները ըստ էության եւս կզարգանան եւ կհասնեն երբեւե մի մակարդակի, որ մարդկանց համար քիչ վնասակար կլինի։ Միգուցե հարցեր հեռուստադիտողների, դուք չեք կարծում, որ տրանսպորտի եւ ԱԻ-ն
նախարարները պետք է հրաժարական տան սողանքից, խոսքը լորիում տեղին է, Տավուշի մարզում տեղի ունեցավ սողանքի մասին է, սողանքից հետո։ Ուրեմն ես չեմ կարծում նախ որ պետք է հրաժարական տան, որովհետև նախ այն որ նրանք շատ այսպես օպերատիվ արձագանքեցին եւ արտակարգ իրավիճակների նախարարությունը եւ կապի եւ տրանսպորտի նախարարությունները բավականին լավ աշխատեցին այս շրջանում։ Ես տեղյակ եմ որ նախարարները նույնիսկ գիշերներով այնտեղ են մնացել նրանց աշխատակի իրենց աշխատակիցների հետ եւ օրը 24 ժամ այնտեղ աշխատանք է գնացել։ Դրա առհավատչան այն է որ մեքենաները շատ արագ հանվեցին, դիակները շատ արագ հայտնաբերվեցին։ Գիտեք, մասնագետների կարծիքով վերջերս հնչեցին պարզաբանումներ եւ նրանք ուղղակի իրենց դիտարկումների արդյունքը բացարձանեցին, որ այդտեղ ուղղակի նախորդ կատարված ուսումնասիրությունների արդյունքում սողանքային երևույթներ չէին նկատվել։ Եվ սա պարզաբանվեց թե վերջերս բառացիորեն 3 թե սողանքը ինչի հետևանք։ Իսկապես հա ուսումնասիրությունները 131 վտանգավոր տեղ է գտել, բայց ոչ մեկը չի նշել այդ տեղը։ Բայց մյուս կողմից գիտեք որ սողանքից առաջ մի բեռնատար մեքենա գլորվել էր ձորը, հա, եւ այնտեղ եկել են վերամբարձ կրոնկեր, հետո բաներ խցանում էր ստեղծել եւ այդ խցանումը դարձավ, այսինքն չէր կարելի ըստ որոշ մասնագետների այնտեղ երկու ծանր տեխնիկա բերել, որպեսզի այդ բեռները, հա, այն բեռնատարի բեռները հանել։ Այդպիսի բան կա թե չկա։ Ես մանրամասնին չեմ տիրապետում, ճիշտ ասած, որովհետև շատ անակնկալ հարց է նաև ինձ համար, իսկապես շատ լավ։ Հիմա ոչ անակնկալ հարց տամ, որը վերաբերում է քաղաքականությանը, ելի մեր հեռուստատողի հարց։ ԲՀԿ-ն դուրս կգա կոալիցիայից։ Դա եւս կանխատեսումների ոլորտից է։ Ես հիմա այդ հարցին եւս չեմ կարող պատասխանել, որովհետեւ ինձ թվում է առաջիկայում ամեն ինչ կպարզվի, քաղաքական գործընթացներ են ընթանում եւ բոլոր կուսակցությունները հիմա պատրաստվում են ազգային ժողովի առաջիկա ընտրություններին, ճշտում են իրենց մարտավարությունը, ռազմավարությունը, կարծում եմ գործընթացները առաջիկայում այնպես կզարգանան, որ դա այդ տեղեկատվությունը կդառնա բոլորի սեփականությունը։ Հիմա ես չեմ ուզում որևէ կանխատեսումներ անել, ես կարող եմ ուղղակի մեր մասին ասել, որ մենք եւս պատրաստվում ենք եւ ուղղակի բնական կոալիցիայից պատրաստվում եք դուրս գալ թե չէ։ Ոչ, իհարկե ոչ չենք պատրաստվում։ Տեսեք, ես դասական ընկալում եմ կոալիցիայի, իմ հետևյալն է, զուտ տեսականորեն։ Ուրեմն կուսակցությունները գնում են խորհրդարան առանձին, հա։ Հետո գաղափարական կամ չգիտեմ ռազմավարական, մարտավարական ինչ որ խնդիրները, ընդհանուր խնդիրները տեսնելով կազմում են կոալիցիա։ Եվ ոչ թե նրանք կազմում են կոալիցիա, ասում են որ մենք, չգիտեմ, 2 տարի հետո պաշտպանելու ենք այս տեխնացությունը եւ այդպես են գնում խորհրդարան։ Տարբերությունը պարզ է, չէ՞։ Ուրեմն գիտեք, կոալիցիաները կարող են լինել երկու տիպի։ Նախընտրական եւ յետընտրական։ Եվ աշխարհում այս երկու պրակտիկան ընդունված է։ Հիմա եթե մեր մոտ կոալիցիաները ձևավորվում են ընտրությունից հետո, սա ինձ թվում է այդ քննադատելի երևույթ չէ, ուղղակի շատ բնական է, նորմալ երևույթ է։ Ընտրությունից առաջն է աննորմալ։ Չէ, ինչի, ընտրությունից առաջ եւս կոալիցիա գնում են դաշինքով, չէ, կոալիցիային կազմում եւ գնում են դաշինքով, հետո դառնում են իշխանություն, կամ չեն դառնում։ Հիմա մեր կոալիցիայի հետ կապված ես գտնում եմ որտեղ այստեղ որևէ արտասովոր բան չկա եւ ուղղակի ձեր հարցը որն էր հիմա։ Այսինքն կոալիցիա կազմում են մտնելով խորհրդարան եւ տեսնելով որ նրանք ենթադրենք բոլորը սոցիալիստական կամ չգիտեմ լիբերալ կամ ազգայնական ինչ որ գաղափարներ ունեն եւ այդ հիմքի վրա նրանք կազմում են կոալիցիա եւ կազմում են կառավարություն, հա։ Արևմուտքում համենայն դեպս Եվրոպայում որքան հասկանում եմ այդպես է։ Այստեղ դուք հուշագիր ստորագրեցիք որ 2013 թվականին պաշտպանել եք Սերժ Սարգսյանը։ 2013 թվականը ուր է։ 2013 թվականը թամենը մոտ մի տարի կամ մի տարի կես հետո այդքան երկար ժամանակահատված չի մեզ բաժանում 2013 թվականից եւ գիտեք ինչ քաղաքական գործընթացները մեր նման երկրի դեպքում եւ այն մեր նման տարածաշրջան ունեցող երկրի դեպքում պետք է գոնե առաջիկա տարիներին կանխատեսելի լինեն։ Մենք հասկանանք թե մենք ինչ քաղաքականություն ենք որդեգրել, թե ներքին քաղաքականության մասն է խոսքը եւ թե արտաքին քաղաքականության, մանավանդ Հայաստանի նման երկրում, որը ունի նաեւ այսպես գտնում են տարածաշրջանում հարևաններից երկուսի հետ ընդհանրապես հարաբերություն չկա կամ պատերազմի վտանգ գտնվում է շատ բարդ տարածքում եւ մենք պետք է հասկանանք թե այդ գործընթացները մեզ ուժ կտանեն եւ քանի որ անկանխատեսելի յուրաքանչյուր քայլ մեզ համար կարող է մեզ վատ հետևանքներ ունենալ։
Հիմա որոշված է թե դեռ որոշված ես որքան գիտեմ ձեր կուսակցության լիդերները մի քանի անգամ ասել են որ ըստ երևույթին այնուամենայնիվ ձեր կուսակցությունը նույնպես առանձին կգնա ընտրություններ դա վերջնական դուք էլ եք ասել բառացիոն մի քանի օր հա վերջնականապես դա որոշված է թե դեռ ինչ որ մտորելու կարիք կա ուրեմն ինչպիսին է ոնց է մեր ձևակերպումը ես ասեմ մենք հիմնականում մտածում ենք որ կգնանք առանձին ցուցակով բայց եթե նախընտրական ժամանակահատվածում ցակին այնպիսի խնդիրներ որոնց լուծումը որոնք երկրի համար այսպես շատ լուրջ խնդիրներ կլինեն եւ ինչ որ սպառնալիք կառաջանա մենք պատրաստ ենք նաեւ համագործակցել ու դաշինքով գնալ դա ես այնպես գիտեք մի վերացական բանի մասին չեմ խոսում մենք գիտենք թե ինչ է կատարվել եւ արտաքին գիտեք յուրաքանչյուր ներքին ուրեմն իրադարձություն բացասական իմաստով ազդելու է մեր արտաքին երկրի արտաքին այսպես հարաբերությունների վրա գիտեք Ադրբեջանը այսօր պատրաստ կանգնած է Հայաստանում ցանկացած մի անկայուն իրավիճակ եւ մենք չբերեք չհավատանք նրանց խոստումներին ինչքան էլ նրանք խոստանան որ Ղարաբաղյան խնդիրը լուծվելու է խաղաղ ճանապարհով մենք սպառնում են այսինքն կեսը սպառնում են կեսը խոստանում են ցանկացած միջազգային ֆորումներում եւ տարբեր եւ բանակցությունների եւ այսպես քննարկումների ժամանակ նրանք միանշանակ ասում են որ իրենք պատրաստ են խնդրի խաղաղ կարգավորմանը բայց երբ որ խոսում են այսպես իրենց լզարանի արչեւ կամ իրենց մի քիչ ավելի ազատ են զգում նրանք միանշանակ խոսում են պատերազմի մասին եւ դա է վկայում նաեւ այն որ Ադրբեջանի ռազմական ծախսերը այսօր Հայաստանի բյուջեից շատ ավելի շատ է Տեսնում եք արդյոք դուք համագործակցության եզրեր այլ կուսակցությունների արտախորհրդարանական կուսակցությունների հետ մասնավորապես երկխոսության ընթացքում խոսվեց եւ կարծես թե կոալիցիան դրան հակված է արդար ընտրություններ անցկացնելու ոլորտում Ուրեմն մենք պատրաստ ենք ցանկացած կուսակցության հետ համագործակցել որպեսզի ընտրությունները ընթանան ազատ, արդար եւ թափանցիկ մթնոլորտում երկխոսության ընթացքում եթե դուք հիշում եք ուղղակի ցավոք այդ երկխոսությունը արկախվեց, ընդհատվեց օրակարգի երկրորդ հարցը կապված էր հենց դրա հետ մենք առաջարկում ենք ուրեմն կանոնների մի այսպիսի համակարգ որը ընդունելի կլներ մասնակից բոլոր կուսակցությունների համար եւ դրանք կանոններ էին, որոնց ընդունելու դեպքում պետք է երաշխավորել, որ ընտրությունները կանցնեն հենց այդպիսի մթնոլորտում եւ դրանից հետքայլ արդեն կուսակցությունը այսպես ինքը բալոյական որևէ իրավունք չեր ունենա հետո խոսել ազատ եւ արդար ընտրությունների մասին սա ավելի շատ այդ հարթության վրա էր եւ գիտեք մենք որևէ հեծանիվ չենք հայտնագործել դա կատարվում տեղի ունենում բոլոր երկրներում շատ երկրներում նո մասնավորապես մեր հարևան Վրաստանում Ընդդիմությունը Հայ ազգային կոնգրեսը նկատի ունեմ պնդում էր արտահերթ ընտրությունները, բայց կարծես թե հիմա նույն ուժգնությամբ չի պնդում եւ միտինգներում արդյոք ինչպես որ դա որոշ կոալիցիայի անդամներն են ասում նրանք հասկացել են որ կլինեն հերթական ընտրություններ Ճիշտ ասած ես մի քանի անգամ ասել եմ ինձ համար մի քիչ անհասկանալի է այդ հակի վարած քաղաքականությունը որովհետեւ ժամանակ առ ժամանակ փոխվում են նրանց հիմնական շեշտադրումները փոխվում է նրանք մեկ նախագահական ընտրությունների մասին են խոսում արտահերթ հետո խորհրդարանական հետո թողեցին հիմա նախագահի հրաժարականն են պահանջում գիտեք այսպես պետք է կայունություն հստակ կայունություն այնտեղ ոնց որ իմ տեսանկյունից ամենայն դեպս չի երևում եւ ուղղակի նրանց վարկագիծը նրանց պահվածքը նրանց քաղաքական դիրքորոշումները ինձ համար անհասկանալի Բայց ենթադրելի է որ դուք էլ հա նրանք էլ կհայտնվեն ապագա խորհրդարանում այդ եթե հարաբերությունները շատ սրվեն արդյոք դա կնպաստի խորհրդարանի այսպես ասած արդյունավետությանը մենք երբևէ կողմ չենք հարաբերությունների սրմանում ցանկացած հարաբերություններ որոնք սրվելու միտում ունեն դրանք առաջերտին վնասում են երկրի վնասելու են երկրի զարգացմանը եթե մեր փոխադարձ հարաբերությունները լինեն որոշակի բնականոն ընթացքում լինեն այսպես գործընկերության այսպես հարթության վրա դրանից կշահի միայն երկիրն ու ժողովուրդը հենց այդ մեր երկխոսությունը միտված էր դրան դեռևս տարիներ առաջ եւ այս տարվա սկզբին հանրապետության նախագահը եւս հայտարարեց որ մենք եւս Արթուր Բաղդասարյանը բավականին տևական ժամանակ խոսել է այդ մասին որ երկխոսությունը փոխադարձ այն ուրեմն
հարցերի ճշտումը միայն կլոր սեղանի շուրջ մեր երկրի ժողովրդին կբերի միայն ու միայն օգուտ, այլապես այլ հարթակներում, այլ կարգի այլ եւ այլ ձևի հարաբերությունների ճշտումը մենք տեսանք թե ինչի է հանգեցնելու։ Դուք ասացիք մոտավորապես, որ կուսակցությունները բոլոր, հա, ոչ միայն ՀԱԿ-ը եւ կոալիցիան, այլ բոլոր կուսակցությունները պետք է մշակեն, այսպես ասած, ջենտլմենական պայմանավորություն, որը կհարգեն, բայց արդյոք բոլոր կուսակցություններում ջենտլմեններ են եւ արդյոք նույնիսկ ստորագրելուց հետո որևէ հուշագիր նրանք այդ հուշագիրը կպահպանեն։ Դե գիտեք, ամենայն դեպս սա եթե լիներ, իմ ասածը եթե դառնար իրականություն, սա Հայաստանում կլիներ առաջի փորձը եւ միգուցե փորձենք դա իրականություն դարձնել, թե ինչքանով կստացվեր չեմ կարող ասել, բայց երևի թե պետք է ինչ որ մի ժամանակ սկսել այդ միգուցե այս անգամ չստացվեր, հաջորդ անգամ ավելի լավը լիներ, քանի որ ժողովրդավարությունը ոչ 10, ոչ 20 տարվա այդպես ընթացքում չի կառուցվում, մենք դեռևս երկար ճանապարհ ունենք անցնելու։ Վերջին հարցը, ՕԵԿ-ը էլի հեռուստատողի կունենա աթոռներ խորհրդանում եւ դուք ինչքան եք գնահատում ձեր հնարավորությունները։ Ուրեմն մենք մի շարք անգամներ ասել ենք, որ մենք առաջիկա ընտրություններին, ազգային ժողովի ընտրություններին գնում ենք մեր ներկայությունը այնտեղ մեծացնելու նպատակով։ Այսինքն ինչ ունենք հիմա, ցանկանում ենք ավելացնել մեր ներկայությունը, որպեսզի դրանով կմեծանա եւ մեր պատասխանատվությունը եւ մեր ծրագրերի իրականություն դարձնելու հնարավորությունը։ Սա է մեր խնդիրը։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Խաչիկ Հարությունյանն էր իմ զրուցակից ազգային ժողովի պատգամավոր, վաղը մենք իհարկե նորից կհանդիպենք, ցտեսություն։